yeah, yeah. Կգնեմ քեզ, արի մոտը սպետ քեզ Դու էր ես են ինչ որ կաս այսինք են մակրված հետ քեզ Քո պրինցիպը պիանիստ կգնեմ ոնց որ պիանի Կկայլեմ փողոցում ոնց դինքը ծած կոպեքով գրամի Հոգե վաճարքի հերթում կանգնած ես առաջինը Բակ ես պետքա քո հոգին կծել ես իրագինը Քարտը գրինա, ձրի մենակ տակինը մինա Հիմա մեղան չի աղջիկ մեղքերը տահակինա Իմ փարան տված զգաղափարնա, խառնա Մեջը համազար կա համել մանրա Մի հատ մանրա մասնի Հաստիկըդ մաստիկըդ Հող մի քիչ էլ ինձ ասնի Մաստիկը հաստլզի Քսի եսօր բոլերին Հաստլիկ ինձ լսի Քաշի եսօր բոլլլի Նայնք վուտբոլ գոլլլնի Ջուրը բերը գոլլլնի Աֆե վատըս բոլլլնի Հելնենք եսօր բոլերնի Մարդա եկ է դիմա որի եսօր մեզի հյուրլնի Դուր խմեմ չորությունը կոգորդիս ջուրլնի Ոնց որ մարդա գալի ապե Դիմավորի Անունս ռեմայա Ռեմնետա թե մայա Խոտա թե շիրայա Թե լրիվ շիլայա Կացդ ռուսա թե հայա Տակատա թե վրայա Անունը Մարիա Վարիա Տալի քեզի ոնց որ նարկոցիկը ինձ Իմ ձենը ձիալոգը տարբերվում ամենացածից Քաշի կամ խմիկում Ոնց որ ես բանակում Կամ ծխում կամ էլակում Չ-չ-չ-չ-դանակում Չ-չ-չ-չ-քելակում Ընդե ես եմ խորախոսում Խորոփոսում Խրամատում Էլի եմ շատախոսում Քաշը տասը անասում Հա ուրա թե ութանասում Ութանասում բիպի եմ իտա կարում եմ վաստանեմ Հաստա Հաստա Չես ապացում մաստա Մանրա մանրա իմ ու քո բաներնա մանրա Մի տեսակ մոտոսնում բաներա գունավոր բաներա գունավոր տես Մոնա մի մանրա սորիգինալը Նա լիրապը 2010 Եծապը Վոնցապը Ատեն շիզոֆրենիա Ռեմա Մենքից սևնա Մենք ռեքորդսապը